Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. «Ժողովուրդ ջան, ամեն ինչից եմ հոգնել, ազգի ցեցերի դեմ համառորեն պայքարելուց էլ աշխարհի տերերի խարդավանքներից էլ, հավատացեք, անգամ ինքս ինձնից եմ հոգնել, հարազատներս ինձ կշտամբում են, թե ինչու եմ անցել հրապարակախոսական հոդվածների և դադարել եմ չափածո գործեր գրել, բայց ցավում եմ, որ չեն նկատել, որ իմ գրիչն են գլխենը եղել պայքարի մեջ, թեկուզ չափածո գործերում պետք է հպարտորեն պարծենամ, որ հայ իրականության մեջ ոչ մի պոետ այնքան չափածո գործեր չունեն մասիսներին ցեղասպանությանը, մեր կարոտի երգրին հայ դատին նվիրված, որքան ես, որը նույնպես պայքար է ազգիս հետ կատարվածի աշխարհի տերերի խարդավանքներին և անարդարություններին, որին առնչվեցինք այս 44-օրյա պատերազմին աշխարհի տերերը բերանները ջուր առած, սպասում էին, թե ցեղասպանություն ապրեցի մի բուռ ազգին, երբ է բնաջնջելու թուրքը, այսօր Ալիևը դեռ չի հանգստացել, կրակում է մեր վրա, իսկ աշխարհի տերերը ոչ մի պատժամիջոց չեն կիրառում, ավելին փոխանակ զսպելու Ալիևին հավասարապես հանդարտության կոչեր են հնչեցնում, լավ իմանալով, որ կրակողը ադրբեջանական կողմն է ու ցավոք պետք է խոստովանեմ, որ վերջը չի երևում։ Աստված, մի կույր ձևացիր, թույլն ուժեղի ընկերը դառնում, դե սիրտ արի դիմացիր, ինչու ես դու վերևից նայում, Աստված, մի կույր ձևացիր, քանդիր թեկուզ աշխարհն այսօր, քարը քարին դու մի թող, մաքրիր ախտը մարդու միջից, չարին մահով դու հաղթող, մի նոր աշխարհ դու ստեղծիր, ու նոր մարդուն նոր կերպար, որտեղ չկա թալան ոչ իր, օրենքներն են ճիշտ արդար, ազգիս վիշտը մի աշխարհ է դարեր ի վեր հալացված, ինչու ծնիր Աստված հային այսքան անբախտ տառապած, խռով սիրտը այս աշխարհից տխուր տրտում կգնա, ի հիշատակ միայն ինձնից ազգիս վիշտը կմնա, Բրյուսել, 2000 թվական, 30-04. Պատրել եմ ուզում դիմակն աշխարհի, ուր էիք այդ ժամ տերեր աշխարհի, երբ շուրջ 4 տարի Արցախ աշխարհում ջրիտեղ հայի արյունն էր հոսում, ուր էիք կորել աշխարհի տերեր, ինչքան դիմանանք կեղծիքներին ձեր, պատասխան տվեք, խոսեք վերջապես, դուք արյան ծառավ ստոր երկերես, ձեր բարձունքներում նստած անհոգի, ինչու էիք լռում 4 երկար տարի, ներկայացում էիք դիտում թատրոնի, սպասում անհամբեր ազերին հաղթի, դուք ինչու չէիք այդ ժամ բարբարում հայոց նախորյա եղեռնը կանխում, անզոր էիք ձեզ անվերջ ձևացնում, թե սպասում էիք, որ շուն ազերին ցեղասպան եղած մի բուռի մազգին, իսպար հոշոտի, աշխարի երեսից հայ ազգին ջնջի, հայի արյունը հոսեց գետի պես, բայց հայը հաղթեց աշխարին իտես, այսօր զինում եք թուրքին ցեղասպան, մեզ հետ խաղում եք ընկեր բարեկամ, ժողովրդավարի անուն եք հանել, կեղծ դեմոկրատիա եք ձեզնից հորինել, փոքր ազգերին ոտքի տակ տալիս, ավար բաժանելիս մեյդան եք գալիս, ու մեծ պատառը դուք ամեն գնով միայն ձեզ հատուկ խարդավանքներով ազերի թուրքին բաժին եք հանում, հայի գլխի տակ փափուկ բարձ եք դնում, նորից եկել եք ավար բաժանեք, արյունով վերցրած մեր հողը խլեք, խլեք նվիրեք ազերի թուրքին, միշտ էլ խփել եք հայի թիկունքին, թևեր եք տվել արնախամ թուրքին, մի օր կչոքի հենց ձեր կոկորդին, հզորին եք տեր աշխարհի տերեր, ջունգլիական են օրենքները ձեր, հազար թուքումուր հազար նախատինք, աշխարհը հենց դուք քաոս դարձրիք, դիմակներ հակած աշխարհն ավերիք, արյունով ողբով ամենուր լցրիք, հիմա փորձում եք բախտը Արցախի, ձեր օրենքներով ձեր կամքով գրվի, գիցեք դուք սակայն ինչ էլ որ լինի, հայը ձեր առաջ երբեք չի ծնկի, մենք ժառանգներն ենք հայկ նահապետի, հզոր է թափը մեր բասկի ուժի, քանզի եկել ենք անտիկ դարերից և միշտ կլինենք անկախ ձեր կամքից, մենք էլ ենք տեր աշխարհի տերեր, մեր տերն Աստված է, համբերում է դեռ, նա է ուշ տալիս բասկին հայկազուն, որ ծնկի բերի անարգ թշնամուն, Սոնա Արշունեցի, 0605-2016 թվական։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր քննարկում ենք Կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուի հարցը, բայց ավանդույթի համաձայն, ստեղծված ավանդույթի համաձայն, ելույթները հիմնականում տեղափոխվում են այլ դաշտ և քաղաքական հարցեր են քննարկվում և գրեթե որևէ մեկը չի անդրադառնում թեկնածուին ներողություն, բայց ես նույնպես պիտի շեղվեմ թեմայից և մի քիչ անդրադառնամ գործընկերների ելույթներին։ Հետաքրքիր ելույթներ հնչեցին պարոն Ացվիկ Մինասյանի կողմից, հետո Սեյրան Օհանյանի, հերթով կանդրադառնամ պարոնայք։ Ացվիկ Մինասյանը խոսեց քննիչ հանձնաժողովի մասին, ասաց 4 պատճառ, թե ինչու այս քննիչ հանձնաժողովին իրենք պիտի չմասնակցեն, և այս քննիչ հանձնաժողովը 44-օրյա պատերազմի հանգամանքների պատման հետ կապված քննիչ հանձնաժողովը ինչու պետք է չգործի, որովհետև ձեռի հետ չեն կարող զբաղվել գործով, ի վիճակի չեն այդքան ծավալի գործը քննել, քաղաքական որոշում է և ծայրահեղ բևեռացում է։
եթե ճիշտ ասացի պարոն Մինասյան, ծայրահեղ բևեռացում չկա, քաղաքական որոշում չկա սահմանադրության պահանջը, դուք նույնպես ցանկանում էիք, որ քնիչ հանձնաժողով ստեղծվի, չգիտեմ հիմա ինչի որոշեցիք, որ քաղաքական որոշում է։ Քնիչ հանձնաժողովը արդեն ստեղծված է եւ աշխատում է։ Առաջին փուլի համար նախատեսված գործողությունները ստեղծված են։ Երկու նիստ է գումարվել, կամ փորձագետներ, աշխատակիցներ, եւ դուք այդ գնացքից արդեն ցատկել եք։ Դուք էլ այդ քնիչ հանձնաժողովի մասնակից չեք, պարոն Այք։ Եվ դուք քնիչ հանձնաժողովին չմասնակցելով այսօրվա ձեր բոլոր քննարկած հարցերը եւ խնդիրների պատասխանները չեք ուզում ստանալ։ Դուք չեք ուզում այդ հանձնաժողովին մասնակցել եւ չստանալ այն պատասխանները, թե ինչու մենք ունեցանք այսպիսի իրավիճակ, ինչու էր բանակում այդ իրավիճակը եւ ինչ էր կատարվել այս տարիների ընթացքում։ Պարոն Սերան Օհանյանը 15 տարի եղել է պաշտպանության ոլորտում, պարոն Օհանյան։ Այդ ընթացքում դուք մեզ թողել եք այնպիսի բանակ, որը չկարողացավ մրցել ադրբեջանական բանակի հետ, որովհետև մի քանի միլիարդ դոլարով հետ մնաց մեր բանակը իրենց բանակից։ Երբ դուք կոնսերվաների բանկաներ էիք շարում սահմաններին եւ դրանով հպարտանում էիք, ադրբեջանական բանակը կառուցում էր իր պաշտպանությունը եւ զինում էր իր բանակը։ Ժամանակակից տեխնիկայով է զինում եւ զորքին ուսուցանում։ Այնինչ մեր ռազմական ուսումնարաններում մենք դիմոտներ չունեինք։ Ինչու՞։ Որևէ մեկդ այդ հարցին չեք ուզում պատասխանել։ Իսկ ինչու՞։ Այդ դուք եք այդ բանակը թողել մեզ։ Եվ այդ բանակի հետ կապված բոլոր խնդիրները դուք եք թողել մեզ։ Եվ դուք չեք ուզում մասնակցել այդ քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որպեսզի ձեզ չտան հարցեր եւ ձեզ տալու են հարցեր, որովհետեւ դուք անմիջական մասնակցություն եք ունեցել Հայաստանի պաշտպանության կայացմանը, որքանով որ կարողացել եք կայացնել։ Եվ կարծում եմ, որ քննիչ հանձնաժողովում դուք պիտի պատասխանեք նաեւ այն հարցին, թե Շուշիի պաշտպանության ժամանակ դուք ինչ եք արել այնտեղ, քանի օր եք գտնվել, երբ եք վերադարձել, ինչու եք վերադարձել, ինչու չեք ամենավերջին օրը վերադարձել կամ այնպես արել, որ Շուշին մնա հայկական, դուք այնտեղ եք եղել, սակայն դուք արգելափակեցիք ձեր մասնակցությունը։ Դուք կարող եք առաջադրվել պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում եւ մասնակցեիք այդ գործընթացներին, սակայն Ղազունյանի գործուղեցիք այդտեղ, որոշեցիք, որ չեք ուզում մասնակցել եւ հիմա ժպտում եք, պարոն Օհանյան։ Չեմ հասկանում, դուք ես ինչին կուզեմ կանդրադառնամ, որովհետեւ հարցեր կան, որոնց ուղղակի պետք է պատասխանել։ Բանակի տկարության համար ամբողջ մեղավորությունը չթողնել այս իշխանության վրա, ասելով, որ 4 տարի իշխանություն եք։ Այո, 4 տարի իշխանություն ենք եւ ժառանգել ենք այն, ինչ ժառանգել ենք։ Եվ այս դիսկուրսը անվերջանալի է լինելու այնքան ժամանակ, քանի բոլոր մեղավորները չեն պատվել։ Պարոն Մինասյանն ասում է, բանակցային գործընթացը, քրեական գործեր հարուցեք, այսինքն